Ստացեք 1900-ից 5900 դրամ հատուկ գին 200 անուն սալիկի համար. Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Նախորդային կառավարության նիստում ընդունվել է որոշում, որով նախատեսվում է ապահովել 2023 թվականին խաղողի մթերումների գործընթացի կազմակերպման միջոցառումների շրջանակում առաջարկող ֆինանսական պարտավորությունների կատարումը։ Ըստ Էկոնոմիկայի նախարարության իրականացրած մոնիթորինգի արդյունքների, ընթացիկ տարվա խաղողի ավելցուկային քանակն Արմավիրի և Արարատի մարզերում գնահատվում է մոտ 65,000 տոննա։ Կառավարության որոշման առաջարկվում է պահուստային ֆոնդից հատկացնել 870 միլիոն դրամ 6000 տոննայից մինչև 9000 տոննա ներառյալ եւ 15000 տոննա եւ ավելի խաղողի մթերումներ իրականացնող տնտեսվարող սուբյեկտներին սուբսիդավորում տրամադրելու համար։ Ամեն տարի խաղողագործները լրջագույն խնդիրների առաջ են կանգնում, հետաքրքիր է թե այս միջոցառումները որքանով կդյուրացնեն խաղողի մթերման գործընթացը, արդյոք նման որոշումներով հնարավոր կլինի խուսափել արդեն ավանդական դարձած խնդիրներից։ Տաղավարում զրուցելու ենք գյուղատնտեսության նախկին փոխնախարար Գառնիկ Պետրոսյանի հետ։ Պարոն Պետրոսյան, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Կառավարության այս որոշումը որքանով կնպաստի խաղող մթերման ոլորտում առկա խնդիրների լուծմանը։ Մենք հիշում ենք ամիսներ առաջ դեռ Էկոնոմիկայի նախարարը խոստանում էր բերքի պատշաճ մթերման ոլորտում խնդիրները հասկանալ եւ լուծում տալ։ Արդյոք այսպիսի լուծումը պետք է ակնկալենք, թե ավելի խորքային պիտի լինեին լուծումները։ Ընդհանուր առմամբ ես պետք է նշեմ, որ այդ վերջին որոշումը իհարկե կարևոր որոշում է, անհրաժեշտ էր եւ դա որոշ խնդիրներ կարող է անպայման լուծել, բայց եւ այնպես այն ընդհանուր այն գլոբալ խնդիրները, որոնք որ կան խաղաղորցյան ոլորտում եւ տարիներ շարունակ եղել են եւ այսօր ավելի է խորանում եւ վստահ եմ, որ հետագայում մենք շատ ավելի դժվար իրավիճակի առաջ ենք կանգնում, ընդհանուր առմամբ այս խնդիրները այսպես ամբողջական ուրեմն լուծում չեն ստանում այդպես էլ։ Ես շատ լավ եմ հասկանում, որ մեր վերամշակող ընկերությունները խնդիրներ ունեն եւ հատկապես արտահանումների հետ կապված, հատկապես տարադրամի այս վայրումների հետ կապված, տատանումների հետ կապված, հիմնականում ռուսական շուկայի, գիտենք, արտահանվում մեր գյուղատնտեսական թարմ եւ վերամշակված արտադրանքը, հետեւաբար սա մեր արտահանողների համար որոշակի անկասկած խնդիրներ է առաջացնում։ Բայց սա մի կողմից իհարկե, մյուս կողմից շատ ծանր վիճակում է հայտնվել մեր խաղողագործը եւ այս տարի թերևս ամենածանր իրավիճակում հայտնվեց, չնայած տպավորություն է, որ չկար որևէ աղմուկ, այսպես փողոքի ակցիաներ եւ այլ եւ այլ, շատ դեպքերում գյուղացին շատ այսպես լրակյաց, ուղղակի համբերատար այս ամբողջ խնդիրները այսպես իր մեջ է ամփոփում, շատ լավ հասկանալով ներկա իրավիճակը, այս ընդհանուր առմամբ գլոբալ խնդիրները, որոնք որ մեր տարածաշրջանում են ստեղծվել եւ ինչու տարածաշրջանում, նաեւ ամբողջ աշխարհում, բայց եւ այնպես հյուղացին շատ լուրջ ուրեմն վնասներ է կրում, ես նկատի ունեմ խաղողագործին, հատկապես աննախադեպ ցածր գներով է խաղողը մթերվել այս տարի։ Ամիսներ առաջ ասում էիք, հավանաբար 140 դրամը կլինի լավագույն գինը, հիմա որքանով կարողացան։ 140 դրամը երբեք չէր կարող լինել լավագույն գինը, բայց բոլոր դեպքերում երբեք չէր կարելի համեմատել 110 դրամի հետ, կամ առանցին ընկերություններ նույնիսկ 80-90 դրամով են խաղողի մթերումը իրականացնում, որը ուղղակի զավեշտ է, ես այլ կերպ չեմ կարող։ Լավագույն գինը 110 դրամն է եղել, պարոն Պետրոսյան։ Կոնյակի գործարանը 140, Երևանի Արարատ կոնյակի գործարանը 140 դրամ ով է մթերում է իրականացրել, մնացած ընկերությունները 110 դրամով, առանցին ընկերություններ 80 կամ 90 դրամով անգամ։ Իհարկե խոսքը չի վերաբերվում Արենի սորտի խաղողին, որը որոշակի ուրեմն կայուն գին ունի համեմատաբար մնացած ուրեմն սորտերի հետ, բայց խաղողի հիմնական զանգված ընդունվել է շատ ցածր գնով։ Մենք բազմիցս նշել ենք, որ խաղողի ինքնարժեքը կազմում է 100-110 դրամ, սրանք ռեալ հաշվարկների վրա հիմնված ուրեմն թվեր են։ Հիմա պատկերացրեք, եթե
խաղող համատրվում է 110 դրամով եւ ինքնարժեքով։ Այո, ինքնարժեքով 5 դրամ էլ տեղափոխման ծախսերն, այսինքն 105 դրամով գործնականում, դե պատկերացրեք ուրեմն ինչ վիճակում պիտի գտնվի մեր խաղողագործը։ Մեր խաղողությունը շատ ծանր իրավիճակում է հայտնվել, շատ ծանր եւ գաղտնիք չէ որ անցյալ տարի շատերի իրենց այգիները ուղղակի քանդեցին։ Հիմա էլ ես որ ես շփվում եմ խաղողագործների հետ, բարբերաբար ամեն օր գրեթե կարելի ասել, շատ մեծ այսպես տրամադրություններ կան, որ այս տարի եւ Աշտանը եւ Գարնանը դարձել որոշակի տարածքներ քանդվել են, որտեղ խաղողությունը իրականում դարձել է ոչ շահութաբեր, անգամ առանցին դեպքերում վնասաբեր, ուրեմն ճյուղ։ Հիմա այստեղ խնդիրը պետք է հետևյալ կերպ դրի։ Եթե մենք շուկայական, հա, ընդհանուր այս հարաբերությունների հարթության վրա ենք դիտարկում այս ամեն ինչը, սա պետք է օրինաչափ համարել, հիմա պահանջարկը առանձնապես մեծ չի, առաջարկը կա, եթե չի այսպես այդ համամասնությունը չի ապահովում, բնականաբար պետք է այս ճյուղը արդեն իր տեղը զիջի այլ ճյուղերի, այսինքն եթե խաղողությունը շահութաբեր չի, եկամտաբեր չի, իսկ ես այդպես չեմ կարծում բոլորովին, ուրեմն դա նշանակում է, որ պետք է ուրեմն այս ճյուղը առհասարակ ուրեմն իր տեղը զիջի այլ ճյուղերի։ Բայց եթե մենք մտածում ենք, որ խաղողությունը մեր երկրում պետք է ապագա ունենա, մենք դի զբաղվենք խաղողագործությամբ, հետևաբար պետք է զբաղվենք գինեգործությամբ, կոնյակագործությամբ, ուրեմն պետք է հրատապ խնդիրներ ուրեմն դրվեն եւ լուրջ, այսպես իրատեսական լուծումներ ձևակերպվեն իրավիճակը հաղթահարելու համար։ Հակառակ դեպքում մենք ընդհանրապես այս ճյուղը կկորցնենք եւ խաղողագործությամբ կզբաղվեն միայն առանցին տնտեսվարողներ, որոնք վերամշակում են զբաղվում նաև, ինչպես եվրոպական շատ երկրներում փոքր արտադրություններ կան, որոնք որ իրենց սեփական ուղղակի արտադրանքը վերամշակում են եւ շուկայ հանում։ Մենք դեռևս պատրաստ չենք դրան, մենք ճանապարհ պետք է անցնենք մինչեւ դրան հասնելու։ Հետևաբար, եթե մենք կտրուկ եւ շատ լուրջ քայլեր մենք իրականացնենք, մենք ընդամենը առաջիկա մի քանի տարվա ընթացքում խաղողությունը ուղղակի կարող ենք մենք այսպես տապալել։ Պարոն Պետրոսյան, մեզ հետ զրույցում դուք բազմիցս նշել եք, որ կամ բերքը պետք է ապահովագրել, կամ եկամուտը, որպեսզի գյուղացին շահագրգռություն ունենա ընդհանրապես խաղողագործությամբ զբաղվելու։ Այս իրավիճակում հենց այդպիսի լուծումներ են անհրաժեշտ։ Չէ, գիտեք, այդ ապահովագրության խնդիրը շատ կարևոր է, ես բազմիցս ասել եմ, այո, բացի ուրեմն վնասների ապահովագրությունից պիտի նաև բերքի ապահովագրություն կամ եկամտի ապահովագրություն իրականացի, բայց դա այլ խնդիր է եւ բնակլիմայական աղետների հետևանքները ուղղակի մեղմելու ուղղված սա քայլի միջոցառումը, բայց ընդհանրապես խորքային են այդ պրոցեսները խաղողագործության ոլորտում։ Տեսեք, ես հիմա կարող եմ շատ այսպես օրինակ բարձրաձայնել, կարող է որևէ մեկը ինձ նշել, հա, մեր գյուղացական շուկայում որևէ գյուղ մթերքի գին, հա, որը 100 դրամ է կամ 80 դրամ կամ 90 դրամ, որ գյուղ մթերքն է վաճառվում, հա, 80 կամ 90 դրամով, ես կդժվարանամ համենայն դեպս, մեկ կապ կանաչին, հա, 150-200 դրամ արժի, հա, մեկ կիլոգրամ վարունգը, հա, աշնանային ժամանակահատվածում, որի ուրեմն ցանկից մինչև բերքահավաք 45-50 օր է տևում, եւ ծախսերը տասնապատիկ անգամ ավելի քիչ են, քան խաղողինն են, ուրեմն վաճառվում է առնվազն 150-200 եւ չասեմ մինչեւ 400-500 դրամով։ Հիմա որևէ տրամաբանություն կա, հա, եթե գյուղացին պիտի զբաղվի խաղողագործությամբ եւ որևէ եկամուտ չունենա, ապա այդ դեպքում նա կզբաղվի այլ մշակաբույսերի մշակությամբ։ Եվ սա կարևոր խնդիր է, եւ շատ հաճախ գիտեք կան նաև սուբյեկտիվ այսպես գործոններ, ես չեմ արդարացնում որևէ կերպ մեր գինեգործական որոշ ընկերությունների, հա, վերաբերմունքը խաղողործների նկատմամբ, այդ մի քանի դրամ իջեցումը, սա կործանարար ազդեցություն է ունենում գյուղացու վրա, բայց առավել քան վստահ եմ, որ դա գինեգործի վրա
Eական, այսպես ազդեցություն չի կարող թողնել, ուղղակի սա, ես բազմիցս ասել եմ, էլի եմ ասում, սա անհարգալից վերաբերմունք է, խաղողագործի նկատմամբ, սա ուղղակի անթույլատրելի է, չի կարելի այսպես շարունակել. Ես ուղղակի օգտվելով առիթից կուզենայի ուղղակի առաջարկել մեր կառավարությանը ծավալուն քննարկումներ կազմակերպել ոլորտի խնդիրները վերհանելու և համատեղ լուծումներ առաջարկելու։ Ստեղ միայն այդ աշխատասենյակներում փակված մարդկանց կողմից չպիտի այդ որոշումները կատարի, որոնք շատ դեպքերում տեղում իրական խնդիրներից շատ հաճախ ուրեմն այսպես իրազեկված չեն, տեղյակ չեն, կտրված են, պետք է տարբեր շերտերից և խաղողագործներից և վերամշակող ոլորտի ներկայացիչներ և գիտեմ մասնագետներ տարբեր փորձառության տարբեր ժամանակների և այլը, որպեսզի մենք համատեղ կարողանանք լուծումներ գտնել։ Էլի եմ ասում, եթե մենք գտնում ենք, որ խաղողագործությունը այլևս Հայաստանում հեռանկար չունի, դա ուրիշ բան, ուղղակի պետք է այսպես թողնել ինքնահոսի, որտեղ ուրեմն կունենա ավարտ, թող ունենա, բայց եթե մենք մտածում ենք, որ խաղաղագործությունը մեզ մոտ պիտի ապագա ունենա, հեռանկար ունենա, իսկ ես առավել քան վստահ եմ, որ պետք է այդպես լինի, քանի որ խոսում ենք հազարամեկների մեր գինեգործության մասին, հիմա տուրիզմի զարգացման մասին ենք խոսում։ Եվ շատ այսպես մեծ շուկաներ է վերջին շրջանում մեր գինին գրավում։ Միանշանակ այո, եւ նաեւ անդադ մենք ստանում ենք տեղեկատվություն, որ կոնյակի արտահանման ծավալներն են ավելացել, գինու արտահանման ծավալներն են ավելացել, եւ իրականում որոգական բավականին լուրջ այսպես փոփոխություններ կա, դա չի կարելի չնկատել եւ չասել, բայց եթե մենք չենք ունենալու այդ ապահովվածությունը հումքի, մենք դրսից պետք է ինչ է հումք բերենք եւ մենք այստեղ կոնյակ կամ ուրեմն գինի արտադրենք։ Աբսուրդ է։ Եվ ամենակարևոր խնդիրը, որ ոչ միայն ես, այլ նաեւ շատ մասնագետներ տարբեր մակարդակներում բարձրաձայնել են եւ շատ երկար տարիներ է այդ ուրեմն իրավիճակը, մեծականակ անհայտ ծագման սպիրտ է հանրապետությունում մշտապես ներկրվել եւ այն ուրեմն վերածվել կոնյակի կամ այլ խմիչքների եւ արտահանվել։ Որտեղից, Իրանից, որտեղից է հիմնականում։ Տարբեր տեղերից, ինչու՞ միայն Իրանից, տարբեր տեղերից, ուրեմն դա ներմուծվել է եւ պատահական չէ, որ վերջին ժամանակներս այ Ռուսաստանի Դաշնությունը սահմանափակումներ մտցրեց եւ Լարսում ամիսներով կանգնում էին կոնյակով բերված տրանսպորտային միջոցները եւ մուտք չեն գործում հանրապետություն։ Իհարկե այստեղ քաղաքական այո, կար նաեւ միանշանակ, որը մեկը չի կարող շղթել, բայց իրականությունը այն է, որ եւ նաեւ այդ մասին նշվեց փորձականության արդյունքում, որ տասնյակ ապրանքատեսակներ, կոնյակի ես նկատում եմ, արտադրատեսակներ ուղղակի փորձականության արդյունքում պարզվել էր, որ պատրաստված չեն նրանք խաղողի սպիրտից։ Սա իրականությունը, մենք բոլորս գիտենք այդ մասին եւ անդադ լռում ենք, եւ հիմա երբ որ անհրաժեշտ է լինում ուրեմն փակվում է ճանապարհը, հակառակ դեպքում պայրասկան վերաբերմունքը ցույց տրվում է, եւ մեր արտահանողներն էլ արտադրողներն էլ գիտեն, թե ինչպես այդ հարցերը լուծել, կան որոշակի կանոններ, այսպես ասած, եւ ուրեմն խնդիրը լուծվում է, բայց այդպես չի կարելի, մենք ուր ենք գնում այդպես, եւ մենք կենտրոնացված կախված ենք միայն մեկ շուկայից ընդամենը, եւ հիմա այս աշխարհակական իրավիճակում մենք տեսնում ենք մեր ձգտումը, մեր մոտեցումը, մենք ինչ ուղղությամբ ենք մենք մեր քայլերը իրականացնում, մեր քաղաքականությունը որ ուղղությամբ է ուրեմն այսպես ակտիվ զարգացում ունենում, եւ մենք դարձյալ շարունակում ենք անդադ մնալ կախված այս շուկայից, ուրեմն եթե մենք ուզում ենք դիվերսիֆիկացնել մեր շուկան, ուրեմն պետք է առաջին հերթին մենք մտածենք որակի մասին, մենք շատ բարձր որակի եվրոպական ստանդարտներին համապատասխան մենք պետք է կարողանանք ապրանքներ արտահանել, որ ասում ենք կարողանանք դուրս գալ նաեւ արտաքին շուկա, եւ ոչ թե կախված ենք մի շուկայի, մեկ շուկայից, որտեղ փակելու դեպքում անմիջապես փականը փակվեց եւ մենք արդեն շնչայաց ենք դնում։ Տեսեք, ամիսներ առաջ Ռուսաստանում հիշում ենք հայկական ծիրանի շուկայում տեղի ունեցող գործընթացները, հայկական ծիրանը լուրջ խնդիրների առաջ էր կանգնած, որովհետեւ մրցակցում էր Էժան ուզբեկական կարծեք ծիրանի հետ, հաշվի առնելով, որ գյուղմթերքի մեծ չափաբաժինը հենց ԵԱՏՄ շուկայում է սպառվում, ի՞նչ ռիսկեր կան այս ոլորտում, այ դուք էլ նշում եք, որ մենք մեկ շուկայից ենք կախված, հիմա արդյոք պետք է դիտարկել այլ շուկաներ մուտք գործելու հնարավորությունները, նկատի ունենալով նաև հայ-ռուսական, այսպես
սրված հարաբերությունները։ Յան ժանակ ես ինձ այդ մասին էի խոսում, մենք ժամանակին պիտի դիվերսիֆիկացնենք այս ամենը այլ ընտրանկային ուղիներ։ Մենք ունենք հնարավորություն, մեր երկրի տրվել էր բացառիկ հնարավորություն GSP Plus այդ ուրեմն համակարգի այդ արտոնություններից օգտվելու, ցավոք արդեն այս տարի հունվարից դա համվեց այդ արտոնությունը մեզ այլևս չի տրվում, բայց այդ ժամանակը, որը տարիներ շարունակ ունեինք մենք, մենք շատ վատ օգտագործեցինք կամ գրեթե չօգտագործեցինք, քիչ ապրանքատեսակներ ընդամենը կարողացանք ուրեմն արտահանել։ Գիտեք ինչն է պատճառը, որովհետև կա շուկա, ռուսական էժան շուկա, բաց շուկա, ցանկացած ապրանք անկախ որակից կարող է ուրեմն այնտեղ իր սպառողին գտնել, այսպես թե այնպես, հեշտ ճանապարհն էր, եւ բոլորը ուղղակի օգտվում են այդ ընդհանուր մեկ այդ ստեղծված հնարավորությունից, եւ չեն մտածում, որ վերջը կարող է ժամանակը գալ, որ մենք ստիպված լինենք մտածելու ուրիշ ուղղություններով, ուրեմն մեր արտահանումները կատարելու։ Սա խնդիրներ կան, սա պետությունն էլ շատ կարևոր դերակատարություն ունի, եւ պետք է մենք ուղղակի պատրաստ լինենք նորից եմ կրկնում, որակյալ բարձրորակ ապրանք արտադրելու և ուրեմն դուրս գալու արտաքին շուկա, այլ ճանապարհ մենք չունենք։ ԵԱՏՄ-ի շուկան մեզ համար ըստ էության գնալով ավելի նեղանալու է, պարոն Պետրոսյան։ Դե իհարկե, դա կախված կլինի քաղաքական զարգացումներից, համենայնդեպս մենք շատ հիասթափվելու առիթ ունեցանք, երբ 2012 թվականին ԵԱՏՄ-ին անդամագրվեցինք, տպավորությունները թե անսահմանափակ մեծ հնարավորություններ է բացվում մեզ համար, եւ շուկայը բացվում, չէ, այդպես էին ինչ։ Բայց ցավոք դա այդպես չէր, մենք անընդհատ լարսի թեման տասնյակ տարիներ արդեն 10 տարուց ավելի է անընդհատ բարձրացվում է, անընդհատ արհեստական խոչընդոտներ են ստեղծել, անընդհատ դժվարություններ են ստեղծել մեր արտահանողների համար, եւ անընդհատ այդ դժվարությունները ուրեմն մենք ունեցել ենք։ Եվ ըստ էության, հաշվի առնելով այս հարաբերությունները, սրվող հայ-ռուսական հարաբերությունները, մեզ համար այլընտրանքային շուկա պետք է դիտարկենք եվրոպական շուկաները։ Ոչ միայն եվրոպական շուկան, ինչու միայն եվրոպական շուկա, ցանկացած շուկա կարելի է ուրեմն դիտարկել, մենք կարող ենք չինական առրելի մեծ շուկան ուրեմն դիտարկել, ուրիշ շուկաներ դիտարկել, այսօր նույնիսկ մերձավոր արևելյան առանցին երկրներում այդ պահանջարկը սկսում մեծանալ, փոխվում է ամեն ինչը, միայն այդ խիստ այդ կանունները, հա, իսլամական որոշ տեղերում կան նաև, որ ավելի մեղմ են, և այնտեղ կարելի է դուրս գալ, կարելի է աշխատել այդ շուկաների հետ, այնտես որ հնարավորությունները սահմանափակ չեն, բայց ես էլի եմ կրկնում և նորից եմ ուզում շեշտել, որ խաղողագործության ճյուղը ուղղակի այսպես վտանգված է, այլևս վտանգված է, և պիտի նշեմ նաև, որ կառավարությունը բավականին մեծ միջոցներ է համենայնդեպս ոլորտում ծախսում, բայց այդ ոլորտները, միջոցները արդյունավետ չեն օգտագործում, տեսեք, հիմա առանցին հատ անտեսավարողների մենք փողը տալիս ենք, վարկերը տալիս ենք, հա, սուբսիդավորում ենք, և նրանց հիմնական մասը պարտավորվել է, որ գյուղացու այդ չնչին այդ վճարումները պիտի կատարի մինչև դեկտեմբերի 30-ը անգամ, մինչև դեկտեմբերի 30-ը, ոչ մի կերպ հասկանալի չի սա բացարձակապես, էլի եմ ասում, ես շատ լավ եմ հասկանում, որ նրանք իրենց խնդիրները ունեն, բայց նրանց խնդիրները տասնապատիկ ավելի քիչ են, քան խաղողագործի խնդիրները, ուրեմն այս քայլերը իրականացնելիս չպետք է մոռանալ նաև խաղողագործի խնդիրները լուծելու։ Հիմա վարկերի տոկոսադրույքներ ենք սուբսիդավորում, այլ ոլորտներից հանեցինք, միգուցե ճիշտ էր դա, բայց խաղողագործին մենք ինչու, մենք այդ անտոկոս կամ ցածր տոկոսով վարկերով ուրեմն մենք չապահովենք, եթե սուբսիդիա ենք տրամադրում, ինչի մենք կոնկրետ գյուղացուն, խաղող արտադրող գյուղացուն, ուրեմն մենք որոշակի ուրեմն սուբսիդիաներ չտրամադրենք, ինչու չանենք դա, որպեսզի նա էլ կարողանա ուրեմն մի փոքր եկամուտ ունենալ, հակառակ դեպքում ես նորից եմ կրկնում, շատ դժվար մենք կասության մեջ կհայտնենք, ուրեմն հրատապ լուծում պահանջող ուրեմն խնդիր է սա, և պետք է մենք ուղղակի հասկանանք, ուզում ենք խաղողագործությամբ զբաղվել, թե չէ, հեռանկարը մենք տեսնում ենք, եթե տեսնում ենք, ուրեմն համապատասխան քայլեր պետք է մենք իրականացնենք, եթե չենք տեսնում, ուրեմն ինչպես որ շուկան կորոշի, թող այդպես էլ լինի։
Շնորհակալ եմ, պարոն Պետրոսյան, հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում էին գյուղատնտեսության նախկին փոխնախարար Գառնիկ Պետրոսյանի հետ.